Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից բազմաթիվ ձայնագրություններ են հրապարակվել եւ երեկ էլ նաեւ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը ասաց, որ դեռևս առաջիկայում էլ որոշակի հրապարակումներ կլինեն, նոր քրեական գործեր կլինեն այս մասով։ Հասկանալի է, որ նաև ընտրակաշառքի ազդեցությունն է մեծ եղել, բայց ընտրակաշառքով էլ նույնիսկ ընդդիմությունը այնքան ապաշնորհ է, որ չի կարողացել իր համար բաղձալի հաղթանակ ունենալ, ինչը մեր համար խիստ կանխատեսելի էր, որովհետև հնարավոր չի, հարգելի գործընկերներ, հրապարակում ունենալ 10,000 մարդ, հետո հայտարարել, որ ունենք 80,000 մարդ եւ ակնկալել, որ դե 80,000 մարդ ենք ունեցել հանրահավաքին, դա հսկայական թիվ է։ Այսինքն ասում եք 65% ենք հավաքել։ Հիմա ընդդիմությունը հետեւյալն է անում, փորձում է ստվեր գցել ընտրության արդյունքների վրա։ Բայց դա էլ չի ստացվելու իրանց մոտ, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացել են ընտրության, իրենք գիտեն ում են քվեարկել, իրենք գիտեն մոտավորապես իրավիճակը ոնց է, այսինքն էական։ Ինչպես է գնահատում, որ Ռուսաստանը մինչև օրս չի շնորհավորել։ Ես ասացի, կան երկրներ ըստ ամենայնի, որոնց ղեկավարները սպասում են նախնական արդյունքներից հետո շնորհավորելին, կան երկրներ, որոնք սպասում են վերջնական արդյունքներից հետո, վերջնական արդյունքների միտում չկա։ Չեմ տեսնում միտում, քանի որ վերջնական արդյունքները չեն հրապարակվել, եթե ուշադիր լինենք, կարող է պարզվի, որ էլի այլ երկրներ կան, որոնց ղեկավարներն էլ դեռ չեն շնորհավորել, այսինքն եվրոպական երկրներ, ոչ միայն եվրոպական երկրներն են շնորհավորել, օրինակ Վրաստանի վարչապետն է շնորհավորել առաջիններից մեկը, Ղազախստանի նախագահն է շնորհավորել առաջիններից մեկը, եվրոպական երկրները շնորհավորել են, բայց վստահաբար եվրոպական երկրներն էլ ոչ ամբողջ կազմով են շնորհավորել։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է։ Շատ լավ, մեր ռազմավարական դաշնակիցը ըստ ամենայնի սպասում է պաշտոնական տվյալների ամփոփմանը, ի դեպ դրան էլ ենք մենք սպասում։ Չեմ կարող ասել, հարգելի գործընկերներ, խնդրում եմ այդ հարցերը վարչապետի աշխատակազմ կամ արտաքին գործերի նախարարության ուղղել։ Այսպիսի հայտարարություն էր արել, որ իրենց հույսը ամենայն դեպս կարծում ենք այդպես է, որ 8 պատգամավոր դիրքորոշումը կփոխի եւ Նիկոլ Փաշինյանը իր աթոռը կկորցնի։ Նախորդ գումարման Նարեկ Կարապետյանը ճիշտ կանի զգույշ լինի, որովհետեւ վերջին իրադարձությունները ցույց են տվել, որ սովորաբար այդպիսի դեպքերում ընդդիմությունից են տեղափոխվում իշխանություն։ Պարոն Խուդաթյան, ըստ ձեզ ինչու՞։ Իրենք զգույշ պիտի լինեն այդ դրա մասին խոսելով, որովհետև կարող է պատկերը լինել այնպես, ինչպես նախորդիվ եղել է։ Չեմ սպառնում։ Պարոն Խուդաթյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր 49% չենք հավաքել, հավաքել ենք 40։ Փաշինյանին աջակցող։ Հարգելի գործընկերներ, Ըստ էության նա 50% նույնիսկ ձայն չի հավաքել։ Սա խնդրահարույց չէ՞ ձեզ համար։ Ոչ, խնդրահարույց չի մեզ համար, պառլամենտական կառավարման երկրում մենք արդեն 8 տարվա իշխանություն ենք, եթե ուշադիր լինեք, աշխարհի տարբեր երկրներում կոալիցիոն կառավարություններ են ձևավորվում նաև այսպիսի ընտրությունների արդյունքում, իսկ քաղաքացիական պայմանագրի դեպքում քաղաքացիական պայմանագիր անգամ չի աջակցում։ Թույլ տվեք հարցին պատասխանել։ Մեզ աջակցել է ընտրության մասնակիցների 49.9%-ը, որի եւ 50%-ի մեջ տարբերությունը ընդամենը 1500 ձայն է եւ վերահաշվարկն էլ ավարտված չի, չի բացառվում, որ եւս 1500 ձայն ավելանա, ինչպես օրինակ ավելացել է մի քանի տեղամասերում ամփոփման արդյունքում, բայց այստեղ նաև 49.9-ի եւ 50-ի մասին չի խոսակցությունը, խոսակցությունը քաղաքացիների ճնշող մեծամասնության քվեն ստանալու մասին է, եւ այդ մեկնաբանությունը թույլ տվեք ձեր հետ չկիսեմ, ինչ է նշանակում փոշիացող ձայների արդյունքում։ Ընտրությունների շատ լավ, դե փոշիացող ձայների արդյունքում թող ուժեղ Հայաստանը կարողանար մեծամասնություն կազմել։ Ասում են, եթե այսքան ճնշումներ, խախտումներ չլինեին, կկազմեին։ Թույլ կտաք, մենք 2.5 անգամ, ավելի քան երկու անգամ ավել ձայն ենք ստացել, քան իրենց ընտրություններից առաջ իշխանություն հռչակած, ինչ-որ տարօրինակ աշխատասենյակում, տարօրինակ կառավարության կազմ ձևավորած եւ տարօրինակ մարդուն վարչապետով, պարոն վարչապետող դիմով քաղաքական ուժը։ Պատկերացնու՞ք ինչպիսի խայտառակություն է հավաքվել մի սենյակում, ձևավորել կառավարություն, ընտրել նախարարներ, ունենալ պաշտպանության նախարար, որը կարծում է, թե 155 միլիմետրանոց տրամաչափով, ուրեմն հրետանու միջոցին, այսինքն մեծ կամ փոքր արկ տեղադրել ընդամենը որակական խնդիր է, ունենալ մարդ, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացի էլ չի եւ նույնիսկ ընտրություններում հաջողություն հասնելու պարագայում էլ չէր կարող լինել վարչապետ, բայց ընտրություններից 1-2 ամիս առաջ այդ մարդուն ինչ-որ այլ տարօրինակ մարդիկ դիմում են պարոն վարչապետով եւ դրանից հետո գնալ ընտրության, ստանալ 23% աջակցության քվե, պիտի այդպիսի ընդդիմության, պիտի այդպիսի շատ լավ, մենք էլ ստացել ենք 700, մենք էլ ստացել ենք 730 հազար ձայն, մենք էլ ստացել ենք 730 հազար ձայն, որը շատ ավելին է, քան ստացել ենք 2021 թվականին։ Չտպավորություն մի ստեղծեք, որ մեր ձայները պակաս է։ 2026 թվականի ընտրություններին առավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան ժամը 20:00-ն ընկած հատվածում Հայաստանի Հանրապետության շուրջ 40,000 ավել քաղաքացիներ գնացել են ընտրության, որոնք մասնակցել են եւ ընտրել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ասեմ մենք 2020, դե ուրեմն թույլ տվեք ասել, որ մարդկանց շատ իշխանությունն էլ է ավելի շատ ստացել։ Ասում եմ 21 թվականին ավելի շատ քիչ ձայն է ստացել, 300 քանի հազար ձայն էր ստացել, հիմա ստացել է 540,000 ձայն, երեք ընդդիմադիր ուժերը, մնացած ուժերին չեմ հաշվում։ Հիմա սա արդյոք խնդրահարույց չէ իշխանության համար։ Ոչ, իշխանության համար խնդրահարույց չի, որովհետև Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է, ես մտահոգվածի տեսք ունեմ կամ մտահոգվածի դեմք։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ եթե դուք սահմանադրական մեծամասնություն չկազմեք, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Դուք չեք կազմել մեծամասնություն սահմանադրական, սեպտեմբերին պատերազմ լինելու է, թե ոչ։ Մենք որպես Հայաստանի իշխանություն ամեն ինչ անելու ենք, որ Հայաստանում լինի խաղաղություն եւ օգոստոսի 8-ին 2025 թվականի հաստատված խաղաղությունը Հայաստանի Հանրապետության համար լինի հավերժ խաղաղություն։ Այսինքն մենք վերականգնելու ձեր սահմանադրական մեծամասնությունը։ Թույլ տվեք այդ հանգամանքը շատ չկապեմ սահմանադրական մեծամասնության հետ, մենք հաղթել ենք, վստահ եմ, որ պրոցեսները խիստ կառավարելու են եւ Հանրապետության վարչապետի առաջնորդությամբ մեզ հաջողվելու է Հայաստանի Հանրապետության խաղաղության ժամանակահատվածը դարձնել տևական եւ հավերժ։ Ինչպես եք ընդունելու, եթե չունեք սահմանադրական մեծամասնություն։ Այդ հարցի հասցեատերը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը չի, ես օրենքի շատ մանրամասներին էլ չեմ տիրապետում, գիտեմ, որ երեկ նաեւ Տիկին Գալյանին եք այդ հարցը տվել եւ իմ գործընկեր Տիկին Գալյանը պատշաճ պատասխանել է այդ հարցին։ Պարոն Խուդաթյան, բայց Փաշինյանը իրատեսական էր համարում, որ սահմանադրական մեծամասնություն եք ապահովելու։ Ըստ ձեզ ինչու ձեր թիմին չհաջողվեց դա։ Չեմ կարող գնահատական տալ, իրատեսական ենք համարել, թե իրատեսական չենք համարել, ձգտել ենք առավելագույնը անել։ Շատ լավ, մենք բոլորս ձգտել ենք առավելագույնը անել, ավելի շատ քաղաքացիների վստահության քվեն ստանալու մասով։ Կարծում եմ ընտրություններին մեծ ազդեցություն է ունեցել ընտրակաշառքի հանգամանքը, այդ թվում նաև այլ երկրներից Հայաստան մեկ օրով, երկու օրով, երեք օրով եկած եւ Հայաստանում ընտրության մասնակցած ուրեմն քաղաքացիների մեծ լինելու հանգամանքը, տեսակ, որ այդ թվերը նաև ըստ ամենայնի պայմանավորված էր, դրանով էր պայմանավորված նաև ընտրությունների մասնակցության աննախադեպ ցուցանիշը, բայց նորից պիտի ասեմ, շատ լավ, կան նաև այդպիսի մարդիկ, ովքեր մեզ են ընտրել, կան նաև այդպիսի մարդիկ, ովքեր այլ երկրներից եկել են եւ ընդդիմությանն են ընտրել, ընտրակաշառքով ընդդիմության օգտին բնականաբար քվեարկողներ կան, ընտրակաշառքով իշխանության օգտին ոչ մի քվեարկող չկա, որովհետեւ մենք երբևէ, որովհետեւ մենք կան բազմաթիվ, ինչպես Ձեր օգտին էլ նաև վարչական ռեսուրսով վարչական ռեսուրսով քվեարկողներ չկան։ Մենք Տաշիր պիցցայի սեփականատերը չենք, որ մեր աշխատողներին այնպիսի իրավիճակում դնենք, որ իրենք ստիպված մեր օգտին քվեարկեն։ Գոհար Մելոյանը ասում էր, եթե այս աստիճանի խախտումներ չլինեին, հիմա Սամվել Կարապետյանը կլիներ իշխող ուժի առաջնորդ։ Պարոն Խուդաթյան, ինչպես կմեկնաբանեք։ Թույլ տվեք, ես մեր նախարարության հսկայական գործը թողած Գոհար Մելոյանին չմեկնաբանում եմ։ Մոդուլյար ատոմականի հետ կապված, դուք նշեցիք արդեն ընտրությունը կայացրել եք, կարող ենք ասել, որ ամերիկյան կողմի հետ ամենայն հավանականությամբ աշխատանքները կշարունակվեն։ Ոչ, ես ասացի, որ մենք տեսակի ընտրություն ենք իրականացրել, այսինքն որոշել ենք, որ Հայաստանում նոր ատոմականը պիտի լինի մոդուլյար տիպի ատոմակայան, մոդելի եւ հետեւաբար ուրեմն արտադրող երկրի ընտրություն չեն կատարել, որտեղ մոդելի ընտրությամբ է պայմանավորված արտադրող երկիրը։ Ամերիկյան կողմից էլ ունենք առաջարկներ եւ ուսումնասիրում ենք, ֆրանսիական կողմից էլ ունենք, ռուսական կողմից էլ ունենք, կորեական կողմից էլ ունենք, չինական կողմից էլ ունենք։ Նախարարության ունեն իրենք մոդուլյարի որոշակի մոդել, որը այս պահին ուրեմն նավի վրա է տեղակայված, ունեն տարբեր երկրներ, իմ թվարկած բոլոր երկրները ունեն մոդուլյար ատոմականների մասով տարբեր առաջարկներ, որոշում կայացնելու մասով չենք շտապում, որովհետև Հայաստանի ատոմային էներգակայանի հնարավորությունները դեռևս երկար այնպիսին են լինելու, որ կարողանանք մենք այն պահել էներգահամակարգում, ես զեկույցի ժամանակ առնվազն մինչև 2036 թվականը, որովհետև հիմա շահագործման ժամկետի երկարացման ծրագիր ենք իրականացնում եւ դրա ավարտից հետո արդեն օգոստոսի վերջ սեպտեմբերին մենք կունենանք թույլտվություն ատոմականի շահագործման ժամկետը երկարացնել մինչև 2036 թվականը, բայց դա չի նշանակում, որ մեր ատոմականը դրանից հետո ի վիճակի չի լինի մնալ էներգահամակարգում, դրանից հետո շահագործման ժամկետի երկարացման նոր ծրագիր կիրականացնենք, որի արդյունքում, այսինքն մեր փորձը չունի կառավարությունը։ Կառավարությունը շտապելու բան չունի, մանավանդ այն հանգամանքով պայմանավորված, որ այս մոդուլյար ատոմականների մասով ուրեմն նոր տեսակի ատոմականներ են սրանք եւ ինչպես ցանկացած նոր արտադրանք, այնպես էլ ատոմականների մասով նոր եղած ժամանակ գները բնականաբար ավելի թանկ են լինում, քան որոշակի ժամանակ հետո։ Եթե նա ավելի հզոր է եւ ամբողջությամբ ծածկում է Հայաստանի պահանջները էլեկտրաէներգիայի հետ կապված, արդյոք ռիսկային չի լինելու, որտեղ կան տեսակետներ մասնագետների կողմից, որ մոդուլյարը իր հզորությամբ մի քանի անգամ զիջում է։ Չէ, հզորության հետ կապված խնդիր չկա, մենք ընտրում ենք այն հզորությունը, որը կցանկանանք ընտրել, այսինքն մեր էներգետիկ համակարգին եւ Հայաստանի պատկերացումներին եւ սպառումներին մեր համակարգի ուրեմն համահունչ, այսինքն կարող ենք մոդուլյար ընտրել 100 մեգավատ հզորությամբ, կարող ենք մոդուլյար ընտրել 1000 մեգավատ հզորությամբ, կախված մոդուլների թվից եւ այն կարիքներից եւ այն ֆինանսական հնարավորություններից, ինչ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի մոդուլյար, որովհետեւ մոդուլյար ատոմակայանը ավելի ճկուն է եւ էներգոհամակարգում իր աշխատանքը բնականաբար ավելի սինխրոն է լինելու։ Մենք պլանավորում ենք եւ հիմա էլ գնում ենք այն ճանապարհով, որ վերականգնվող էներգետիկայի տեսակարար կշիռը Հայաստանի Հանրապետության էներգետիկ համակարգում ավելացնում ենք, իսկ դա մեզ բերում է անհրաժեշտություն ավելի ճկուն գործիքներ ունենալու, մասնավորապես արևային կայանների թվի եւ դրվածքային հզորության աճով պայմանավորված մենք հիմա որոշակի սեզոնների, ցերեկային որոշակի ժամերի ստիպված ենք լինում լիցքաթափել մեր հիմնական էներգետիկ հզորությունները։ Պարոն Մեսրոպյան, մնաս, եթե ինչ-որ բան ավելացնել, դե կատակ եմ անում, էներգետիկայից եմ խոսում։ Մեր հզորությունները ուրեմն ճկունություն հաղորդելու համար, օրինակ, ցերեկային ժամերին երբեմն ստիպված ենք լինում էներգետիկ համակարգից անջատել Երևանի ջեկը եւ այն, օրինակ, երեկոյան ժամին, երբ որ արևներ չկան, նորից բերել էներգետիկ համակարգ, ստիպված ենք լինում Մեծամորի ատոմականի հզորությունը որոշակի չափով ցերեկային ժամերին իջացնել։ Այո, որոշակի ժամերին ավելցուկ կա, բայց նաև արտահանման ծավալների մեծացման պայմանավորված պլանավորում ենք, որ այդ ավելցուկը պիտի արտահանենք այլ երկրներ, մասնավորապես հիմա հաջողությամբ արդեն մեկնարկել ենք դեպի Վրաստան գնացող եւ երկար սպասված գծի կառուցման աշխատանքները։ Իհարկե ժամկետի առումով բավական երկար, մի քանի տարի անհրաժեշտ է լինելու այդ գծի կառուցման համար, բայց օրինակ այդ գծի կառուցումով մենք հնարավորություն կունենանք մեր երկրում արտադրված էլեկտրաէներգիան արտահանել Վրաստան եւ Վրաստանով արտահանել նաեւ այլ երկրներ։ Հաջողությամբ արտահանում ենք իրականացնում Իրանի Իսլամական Հանրապետություն եւ 400 կիլովոլտ գծի կառուցման աշխատանքները առաջիկայում ուրեմն ավարտական փուլում են գտնվում։ Այդ գծի կառուցման պայմանավորված կկարողանանք ավելի մեծ ծավալի էլեկտրաէներգիա արտահանել, այդ թվում նաեւ Իրանի Իսլամական Հանրապետություն, չնայած հիմա ամբողջ տարվա ընթացքում մենք առանց դադարի դա անում ենք։ Վրաստանն երբ եք նախատեսում արտահանումը։ Գծի կառուցման որոշ հատվածների մասով շինարարական աշխատանքների ժամկետը նախատեսված է մինչև 6 տարի եւ այդտեղ էլ ունենք միջազգային կապալառու ընկերություններ, մասնավորապես չինական ընկերությունը այս պահին աշխատանքները մեկնարկել մի լոտի մասով եւ այդ ժամանակահատվածում ավարտելուց հետո մենք կկարողանանք արդեն Հայաստանի էներգետիկ համակարգը ավելի մեծ թողունակությամբ կապել Վրաստանի էներգետիկ համակարգին։ Սրան զուգահեռ նաև պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ Հայաստանում էլ ավելացել են էլեկտրաէներգիայի սպառման ծավալները, այդ թվում նաև ուրեմն արհեստական բանականության սերվերների մասով եւ եթե մեր արտադրական կարողությունները մեզ թույլ տան շատ ավելի շատ էներգիա կարողանալ արտադրել Հայաստանի Հանրապետությունում, իսկ մենք գնում ենք այդ ճանապարհով եւ նախորդ տարի էլ 2025-ին էլ 2024-ի համեմատ արտադրանքի աճ ենք ունեցել, ապա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության մեր գործընկերների ջանքերի արդյունքում այստեղ ավելի մեծ թվով ուրեմն AI գործարաններ եւ ոչ միայն AI գործարաններ կտեղակայվեն, ինչը համաշխարհային, ուրեմն համաշխարհային ցուցանիշներով այդ գործարանները հիմա էներգետիկ համակարգի ամենամեծ շահառուներն են եւ էներգիայի ամենամեծ սպառողներն են, որովհետեւ այնտեղ հովացման հետ կապված հարցեր կան, աշխատանքի հետ կապված հարցեր կան եւ դրանք ավելի մեծ դրվածքային հզորությամբ։ Ճշտում էլ TRIPP-ի հետ կապված հիմա ինչ է տեղի ունենում, գետնի վրա ինչ որ գործ Գործընկերների հետ ուրեմն ուսումնասիրության աշխատանքները ավարտական փուլում են գտնվում, գիտեք, որ 2026 թվականի մայիսի վերջ կամ հունիսին ուրեմն Հայաստանի եւ Միացյալ Նահանգների արտգործնախարարները ստորագրեցին համապատասխան փաստաթուղթ։ Վստահ եմ, որ մենք 2026 թվականի երկրորդ կես արդեն դեպի ավելի աշուն կամ ձմեռ գնացող ժամանակահատված կանցնենք շինարարության։ Պարոն Խուդաթյան, հաշվի առնելով Ախալքալաք-Կարս երկաթուղու բացումը, հա, մենք ինչ նոր քայլեր ունենք Թուրքիայի հետ ուղիղ առևտրի կապի մասով։ Կարս-Ախալքալաք երկաթգծի բացումը մեզ հնարավորություն է տալիս Հայաստանում արտադրված ապրանքները տեղափոխել դեպի Ախալքալակ, Ախալքալակով Կարս եւ Կարսով դեպի եվրոպական երկրների ուղղությամբ։ Հնարավորություն է տալիս նաեւ եվրոպական երկրներից իմ նշած երթուղով Կարս, Կարսից Ախալքալակ եւ Ախալքալակից արդեն Հայաստանի Հանրապետության երթուղով այլ երկրներում արտադրվածը, մասնավորապես եվրոպական երկրներում, որոնց մի մասը ԵՄ անդամ է, որոնց մի մասը ԵՄ անդամ չի, սա նշում է, որտեղ ստանդարտների տարբերություն էլ կա, ապրանքներ ներմուծել, այսինքն մեր համար լրացուցիչ շուկաներում հայաստանյան ապրանքը հայտնվելու հնարավորություն է տալիս, եւ իմիջիայլոց ես ընդամենը օրեր առաջ Ախալքալակում մասնակցել եմ բացման միջոցառմանը, շփումներ եմ ունեցել Վրաստանի իմ գործընկերոջ, Վրաստանի Հանրապետության վարչապետ պարոն Կոբախիձեի հետ, նաև շփումներ եմ ունեցել Ադրբեջանի համապատասխան ոլորտը համակարգող նախարարի, Թուրքիայի համապատասխան ոլորտը համակարգող նախարարի հետ եւ իրենց շփումներից ունեցած իմ տպավորությունն էլ այն է, որ բոլորը գնահատում են համատեղ, ուրեմն արտադրանքը տանախ տարբեր երկրներով այլ շուկաներ տանելու հնարավորությունը, որտեղ այդ հնարավորությունը ինչպես հնարավորություն է Հայաստանի Հանրապետության համար, այնպես էլ հնարավորություն է Ադրբեջանի համար, Վրաստանի համար, Թուրքիայի համար։ Եվ նաև պիտի արձանագրեմ, որ բոլորի դիրքորոշումը այն է, որ խաղաղությունը մեզ տալիս է այդ հնարավորությունը, խաղաղությունից համատեղ նաև տնտեսական օգուտներ քաղելու, որովհետև խաղաղություն եթե կա տարածաշրջանում, այդ խաղաղությունը խաղաղություն է բոլորի համար, եւ եթե տարածաշրջանի ցանկացած երկրում կա պատերազմ, այդ պատերազմը պատերազմ է բոլոր մյուս երկրների համար։ Արտահանելու Թուրքիա, այս հարցի պատասխանը չկա։ Բազմաթիվ ապրանքներ կան, որոնք հետաքրքրում են, բազմաթիվ ապրանքներ կան, որոնք հետաքրքրում են մեր տարբեր երկրների գործընկերներին։ Պիտի ասեմ, որ նաև օրինակ դեպի եվրոպական շուկա արտահանվել է ծաղիկի խմբաքանակ, առաջիկայում գյուղմթերքի խմբաքանակ։ Թուրքիայի գործընկերները պիտի ասեն իրենց ինչ ապրանք է հետաքրքրում։ Մենք Ադրբեջան օրինակ արտահանման փորձ ունեցել ենք երկաթուղու միջոցով, Ադրբեջանից Հայաստան ներկրման փորձ ենք ունեցել երկաթուղու միջոցով եւ այդ ուրեմն ներկրումը եւ արտահանումը շարունակվում են։ Վստահաբար Թուրքիայում կգտնվի այնպիսի ապրանք, որը չկա Թուրքիայում, բայց կա Հայաստանի Հանրապետությունում կամ ավելի մատչելի է Հայաստանի Հանրապետությունում եւ իրենց համար հետաքրքրություն կառաջացնի։ Նույնը նաև մեր դեպքում։ Իսկ եվրոպական շուկաներ որքան Ծավալային տվյալների չեմ տիրապետում, հարգելի գործընկերներ, այդ ոլորտը Հայաստանում համակարգում է էկոնոմիկայի նախարարությունը։ Դատյան, Հարավկովկասյան երկաթուղու մասով արդյոք հստակեցումներ կա թե ոչ, որովհետև այդ կոնցեսիումի հարցում մնում էր այդպես անորոշ, հիմա շարունակվում է այս անորոշությունը։ Մեր համար Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող երկաթուղու ցանցի զարգացումը մեր կարևոր առաջնահերթություններից մեկն է, եւ այդ նպատակով մենք Ախորիկի եւ Երասխի հատվածների համար նախագծման մրցույթ ենք հայտարարել, այսինքն այդ մրցույթի ամփոփումից եւ նախագծի պատրաստ լինելու հետ մեկտեղ նաեւ շինարարության մրցույթ կհայտարարենք, եւ մեր պլանն է մեր երկաթուղին արդիականացնելն է, մեր երկաթուղին այլ երկրների երկաթուղիներին կապելն է, ինչը մեզ հարցը ինչ է լինելու այս դեպքում եւ ռուսական կողմի հետ համաձայնության չկարողացաք։ Այս պահին ռուսական կողմի գործընկերների հետ աշխատում ենք այն պայմանագրերի շրջանակներում, որոնք ունենք։ Ինչպես գազի դեպքում։ Վերջերս Գագարանում Ուղղակի ճշտում որ ասացիք, այս տարվա երկրորդ կեսին շինարարական աշխատանքները կսկսվեն։ Չի ծրագրի նկատում եք հենց երկաթուղու շինարարական աշխատանքները։ Կդժվարանամ ասել կոնկրետ որ ենթակառուցվածքից կսկսվի, երբ որ վերջնական որոշումը կլինի, դրա մասին կամ ես կամ գործընկերները կհայտնենք։ Պարոն Խուդաթյան, խոսեցիք AI գործարանից, վերջերս Գագարինում բացվեց առաջին AI գործարանը եւ պետք է Ամերիկայից գային այստեղ ներկայացուցիչներ, տեղյակ եք, այդ այցը իրականացվել է եւ ինչ ծառայություններ է այս բան իրականացնում։ Տեղյակ չեմ, այդ ոլորտը չենք համակարգում մենք, այդ ոլորտի հետ կապված էլ պատկերացումները սիրողական մակարդակի են, իսկ այնտեղ որտեղ պատկերացումները սիրողական մակարդակի են, ես փորձում հանրային մեկնաբանություններ չտալ։ Շնորհակալ։